ուզում եմ շնորհակալությունների շարք սկսեմ, սկսեմ ամենասկզբից, ուրեմն նաև Վարդան Սարգսյան համատարանակ ընկալ կարող լինի, առաջին ուզում իրենց սկսել շնորհակալությունը, 2003 թվականին, երբ ես դեռ նորաթուխ և կարգատուշ ինչպես գրող էի, առաջին գերազներս բերեցի, ինձ հերացում համարը ճարեցի, հանդիպեցինք, տվեցի, բայց շատ այնպես կոմպլեքսավորված էր, որովհետև երևի դեպ Վահրանը ոչ է էլ իրար, կացում է ես ոչ միայնք արդաց այդ ամեն ինչը, և ինձ տվեց մի խորհուրդ, ես այդ խորհուրդը պահել եմ հետագայում տերելու ժամանակ, նաև այս գիրքի մեջ այդ խորհուրդը կա։ Խորհուրդը հետևյալն է, ուզում եմ հիշեցնել, հնարավոր Վարդան Սարգսյանն էլ մոռացել է միջավայրը, իմ համար է դա իրադարձությունը, իհամ սովորական ունի։ Խորհուրդ տվեց գրել այնպես, ինչպես ես կպատմեմ իմ ընկերներին։ Իր ոնց եմ պատմում ընկերներից հավաքված, ոսենք ինչ-որ մեր հետաքրքիր պատմություն, ու դրանով կարելի ասել հիմնադրվեց այն ոճը գերական, որով ես շարունակեցի հետո ստեղծագործել։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել Արևիկին Աշխարհունյան շատ, որովհետև առանց իր հենց ամենօրյա այդ զանգերի, բան, այնպես ինչ է, նստիկերի, ինչ ես անում, ինչ մի զբաղված ես քո պետական գործերով, նստիսավ թոփերի, բան եւ այլն, առանց իր այդ ամենօրյա այդ բզբզումների միգուցե իմ հաշվարկով 10-15 տարուց նա կվերջացնի ինձ ինքը։ Շատ հետաքրքիր հայկական գործություն արեցի ես ինձ համար, պարզվեց, որ գիրքը, գիրք գրելը դա թիմային աշխատանք է, ես դա չգիտեի, առաջին գիրքը գրելուց այդ մոտեցումով չեմ գրել, բայց գրելուց հետո երկրորդին արդեն որ ձեռնամուտ եղա, շատ հետաքրքիր դա իմ համար բացահայտում է, շատերի համար դա բացահայտում է, որ գիրք գրելը թիմային աշխատանք է, ես դեռ հասկացա թե ինչի շատ գրքեր չեն գրվում էլի Հայաստանում, ես քիչ է գրելու։ Բնականաբար ամենաառաջնային տեղում շնորհակալություններս ծնողներին առնված, այդ հոգեբանական այդ պատերշկամ շատ մեծ է եղել, բոլոր, նաև բոլոր մարդկանցից իմ մտերիներից գիտեին, որ ես կարող եմ օրերով կորեի, բան ստեի գրեի եւ այլն եւ այլն, նրա համար ներերություն եմ խնդրում, որ այդ շատ ժամանակով ֆիզիկապես բացակայել եմ շատ շատ միջոցառումներից, կար բոլորին կարելի է շնորհակալություն ասել, Կոստանյան Էդգարին, Խմբագի Սրբագրիչ Ալեքսանդրային, որ սրբագրեց, հա, ընտրեք Ալենին, թե ձեր ձեր ուզումացին, ես ձեր սրբան ընտրեք ես ընտրա տարածքի պատգամավորին, գիրքը թարգմանվել է Հայկուի Բաբաջանյանի ձերքով, արդեն թարգմանված է, թարգմանությունը վերջացել է, ավարտված է, արդեն ավարտում թարգմանված է անգլերեն ձերքով, և այդ ձերքով ամերիկանյան լրատվամիջոցության հանդես արդեն անգլերենով, շատ շնորհակալություն Հայկ Վիճյան քեզ, որ սրտացավ, դենից աշխատեցի գրքի վրա։ Շնորհակալություն բոլոր այն մարդկանց, նաև ովքեր որ աջակցեցին, դեպի դրա արդեն գերավորությունից գերած վերջում, ովքեր աջակցեցին ես գրքի տպագրության եմ։ Ես խոստա ուզում եմ, ծա նպատակ ես գրքի դուրս նա։ Ես ուզում եմ, որ այդ success story-ն գրական լինի ես երկրում։ Ինքը կոմերցիոն գիրքա, մի քիչ ոնց շատ խիստ չդատեք գրական արժեքը ես շատ չեմ բանանում էլի, ես ճորում ասնեմ։ Ես ուզում եմ, որ դրսում գոնե մի 10 հոգի կարդան ես գիրքը, այդ նպատակով էլ թարգմանել եմ ու արդեն այդ ուղղությամբ աշխատանքն ես տանում արդեն։ Ես որ եթե հանգած չլինի, իմացեք մեղավորը արդեն, հա։ Մի խոսքով բոլորին շատ շնորհակալություն, որ ուղղակի եկա, պատիժ կարեցի, ինձ բանը։ Ոգուս եկա։